Խաղաղություն ձեզ սիրելի քույրեր, եղբայրներ, փառաբորենք մեր Աստծո անունը։ Մինչև այս թեման սկսել ես ուզում եմ կարդալ երկու կարևոր համար եւ դրա վրա մենք մտածելու ենք, որը գրված է Առագաց 20:13։ Տեսնող աչք, լսող ականջ երկուսն է Տերը ստեղծեց։ Սիրելիներ, մենք այսօր պետք է ուշադրություն դարձնենք մեր լսած բաներին։ Հավատքը մարդու մեջ ձևավորվում է, երբ որ մարդը լսում է եւ իրեն լսելիքները ուղղում է Աստծուն։ Երբ որ մեր ուշադրությունը դարձնում ենք փրկության ավետարանը, ես ասում եմ փրկության ավետարանը, սա ոչ թե իմ ասելով է, Աստծո խոսքում է գրված, որ ավետարանը կոչվում է բարի լուր եւ բարի լուրը միայն փրկության համար է։ Բայց Առագաց գրքում 4-րդ գլուխ 4-րդ խոսքում այսպես է գրված. Անիկա ասավ ինձի դարձեք, քո սրտիդ մեջ իմ խոսքերս թող բռնե ու իմ պատվերաններս բռնի ու ապրիր, իմաստություն ստացիր եւ խոհեմություն վերցրու, մի մոռնար իմ բերանիս խոսքերը, մի խոտորվիր, զանիկա մի թողուր եւ անիկա քեզ պիտի չթողու, զանիկա սիրե եւ անիկա քեզ պիտի պաշտպանե։ Այս երկու համարը մեր կյանքի ամենավճռորոշ համարներն են, որով կարող ենք մեր լսելիքները կենտրոնացնել Աստծո խոսքին։ Առանց Աստծո խոսքի մեր ներսը խավար է եւ այդ խավարը դերևս մենք ժառանգել ենք Ադամից։ Եվ այդ ժառանգածը սատանայի կամքն է եւ որը կուրացրել է մեր ներքին աշխարհը, որը գրված է 2-րդ Կորինթացիս 4-րդ գլուխ 4-րդ խոսքում։ Այս աշխարհի ճագերտավոր Աստվածը, որ իշխան է կոչվում, անհավատների միտքը կուրացրեց, որպեսզի ավետարանի փառքի լույսը նրանց սրտերի վրա չծագի։ Հետևաբար մեզանից է կախված ընդունելը Աստծո խոսքը եւ մերժելը։ Սիրելիներ, Հայտնության 3:20-ում գրված է մեկ համար։ Սա հաջորդական համարն է, որովհետեւ մենք հասկանանք այս համարների կարևոր նշանակությունը մեր կյանքում։ Ահա ես ձեր սրտի դռան առաջ կանգնած եմ եւ թագում եմ։ Եթե մեկ իր սիրտը բացե, ես նրա մեջ կմտնեմ, ընտրիկ կանեմ, այն էլ ինձի հետ։ Ով որ լսելու ականջ ունի, թող լսե, հոգին ինչ կսե եկեղեցիներին, այն որ հաղթե, ուդել պիտի տամ կենաց ծառեն, որ Աստծո դրախտի մեջ է։ Սա Աստծո առաջարկությունն է յուրաքանչյուր մարդու, որ ապրում է երկրի վրա։ Մեզանից է կախված Աստծո խոսքին արձագանքելը, թե մերժելը։ Արձագանքել կնշանակի ընդունել Աստծո խոսքը, լսելով ընդունել եւ ապրել Աստծո խոսքով։ Լսելիքները շատ կարևոր նշանակություն ունեն այսօր երկիր մոլորակի 7 միլիարդ ու կես մարդիկ
Բոլորն էլ երկու ականջ ունեն եւ բոլորին Աստված է ստեղծել։ Բայց ցավալի է, որ շատ չնչին տոկոսները կան, որոնք լսել են Աստծո խոսք եւ հնազանդվում են Աստծո խոսքին։ Սիրելիներ, բայց փրկություն Աստված պատրաստել է բոլորի համար։ Մենք բոլորս անխտրիր կոչում ենք Աստծո զավակները, որտեղ մենք Աստծո ձեռքի ստեղծագործությունն ենք։ Ինչպես կարելի է հոժարության մահ ընտրել, եթե գոյություն ունի կյանք, այն էլ հավիտենական կյանք։ Եթե երկրի վրա երկրային կյանքով պետք է վերջանար ամեն ինչ, դա ուրիշ բան էր, որ մարդը ապրեր երկրի վրա եւ դրանից հետո մեռնելուց հետո հիշատակություն չլիներ եւ մարդը մեռներ հավիտյան, այսինքն գոյություն չունենար դժոխք եւ դրախտ հասկացողությունը։ Ըստ երևույթի հավատացողները ավելի չնչին լինեին, որոնք Աստծուն հավատային, ինչին պիտի հավատային, եթե մեռնելուց հետո ամեն ինչ դատարվելու է, վերջանալու է, բայց քանի որ կա հավիտենական կյանք, մեռնելուց հետո է կյանքը շարունակվելու է, թե հավիտենական կյանքի մեջ, թե հավիտենական կորստի մեջ։ Հետևաբար մենք միտք ունենանք, հասկանանք, որ մեզի տրված է մեկ անգամ մեռնել, դրանից հետո հավիտենական կյանք կամ հավիտենական դատաստան։ Աստծո խոսքը հստակ ասում է, այստեղ, երբ որ մենք կարդացինք Առակաց 4 գլուխ 4 խոսքը, հստակ ասում է, թելադրում է անգամ։ Եթե Աստծո խոսքը բռնես, նա քեզ պետք է պաշտպանի, եթե թողնես, Աստված է քեզի հավիտյան պիտի թողնի։ Սիրելիներ, Աստծո խոսքը կենտանի խոսք է։ Եվ Հռոմայեցի 16-17 խոսքում ասում է ամեկը հնազանդ չեղան ավետարանին, ով հավատաց մեր տված լուրին։ Այսինքն հավատացողների թիվը շատ ծագավ է, բայց ես ուրախ եմ, որ Աստված ինձ կանչել է ամենամեղավոր, ամենաանարժան երկրագնդի մեջ, երևի բոլոր այդ սերունդների մեջ ամենամեղավոր մարդը ես եմ եղել։ Բայց Աստված ինձ կանչեց, Աստված ինձ ներեց, թողություն շնորհեց, Սուրբ Հոգին ուղարկեց, որ Սուրբ Հոգու դաստիարակության ներքո աջեցնե ինձի, իմ ականջս բացեց, ինչպես գրված է Եսայի մարգարեության մեջ, իմ ականջս բացեց, որպեսզի ես լսեմ աշակերտի նման, եւ նա արթնացրեց ինձի, եւ ես աննազան չեղա անոր։ Գրված է 54-ում։ Սիրելիներ, մենք ռեալ հասկանանք, ես աղաչում եմ ձեզի, դուք չեք պատկերացնում, դուք չեք հասկանում, թե ինչի հետ գործ ունիք եւ ինչ է լինելու ձեր ապագան։ Մենք ավետարան ճաշակողներս, այսին Աստծո կամքը գիտեցողներս, մենք ունենք խորը միտք եւ գիտություն, որ առանց Աստծո կամքի ոչ մի բան չի եղել եւ ոչ մի բան չի լինելու։ Մենք չենք կարող շրջանցել մեր կյանքի վերջում, շրջանցել Աստծոն եւ անտեսանելի լինել, դա անհնարին է։ Բոլոր մարդիկ կանգնելու են Աստծո առաջ իշքան, որ ստեղծված են Ադամից մինչև վերջին մարդը։
Հետևաբար, որպեսզի խուճապի չմատնվենք, Եբրայեցիս 3:7-ում գրված է. այսպես կսես Սուրբ Հոգին, եթե այսօր նրա ձայնը կլսեք, ձեր սրտերը մի խստացրեք, ինչպես ձեր հայրերը լսեցին ու խստացուցին և իրենց ոսկորները անապատի մեջ ընկան։ Խստացնել կնշանակի մերժել Աստծո խոսքը, այսինքն ականջը փակել Աստծո խոսքին։ Սիրելիներ, Հովհաննես ավետարան 12:47-48 Եթե մեկը խոսքերս կլսե ու չի հավատա, ես զանիկա պիտի չդադեմ, ես նրան պիտի չդադեմ, կամ մեկը, որ պիտի դադե նրան, այն խոսքը, որ ես ձեզի խոսեցա, այն խոսքը ձեզ պիտի դադե վերջի օրը։ Սիրելիներ, այստեղ այս համարի մեջ Աստված ուզում է ասել, որ իրեն խոսքը կենտանի է և դատաստանը այդ խոսքը պետք է անե մարդուն։ Խոսքովը պետք է արտարանանք Աստծո խոսքով և Աստծո խոսքով պիտի դատապարտվենք։ Որովհետև Եբրայեցիս 4:12-ում գրված է. Իմ խոսքս կենտանի է, զորեղ է, ամեն երկսայրի սուրից կտրուկ է, որ կթափանցե մարդու շունչը, մարդու հոգին, հոտվածները և ծուծը, կքննե մարդու խորհուրդները, չկա արարազմը, որ անոր առջև չերևնա, որում պիտի տրվի մեր հաշիվը։ Ուրեմն սիրելիներ, այստեղ բացահայտվում է, որ Աստված յուրաքանչյուր մարդուն կանչել է մեկ նպատակի համար և այդ մեկ նպատակը, գլխավոր նպատակը Աստծուն պաշտելն է։ Աստված չի ուզում, որ ամբարիշտը կորսվի։ Ողջ Երեմիայի 3:33-ում գրված է. Աստված իր կամքով նեղություն չի տալիս և մարդկանց որդիներին չի տրտմեցնում։ Աստված բարի է, սուրբ է, հավատարիմ է, ճշմարիտ է։ Սիրելիներ, բոլոր դրական պտուղները Աստծո մոտ կա և Աստված կուզե այդ բոլոր դրական պտուղներով մեզի զարդարե, եթե մենք համաձայնվենք։ Ես մեկ միջանկյալ համար եմ ուզում ասել, որ այդ միջանկյալ համարը, սիրելիներ, եթե ձեր մեջ կա, շագերտների մեջ, հանեք այդ համարը ձեր շագերտավոր ձեր սրտից մեկ կողմ դրեք, որը գրված է Մատթեոս 13:19, այն որ Աստծո խոսքը լսելով միտք չի առնում, այսինքն չի ընդունում, չի արձագանքում, Սատանան գալիս է և նրանից հափշտակում է, մնում է անպտուղ։ Ավաղ այդպիսի հոգիները հավատացյալների քանակում, ամբոխում գրեթե կեսից ավելի են։ Աշխատեք, որ դուք չլինեք այդ համարի ներքո խաբված հոգի, որ ավետարանի խոսքը լսում եք, միտ չեք առնում։ Դուք կապում եք ձեր անձը, ես աղաչում եմ ձեզ, սիրելիներ, որպեսզի մեր ուշադրությունը բևեռենք Աստծո խոսքին, դա է միայն մեր փրկության հույսը։
Մենք ուրիշ հույս չունենք։ Սիրելիներ, ոչ էլ ես կարող եմ իմ արդարությունով իմ զավակներին փրկել։ Եթե ես արդարության մեջ ապրեմ, մինչև վերջ հավատարիմ լինեմ Աստծուն, ես չեմ կարող իմ զավակներից կամ կնոջս, եթե կինս անավատ է կամ զավակներից անավատ են, ես չեմ կարող որևիցե մեկին փրկեմ։ Ես կարող եմ միայն Ավետարանի խոսքը խոսելով նրանց կարողանամ կրակից ազատել, եթե նրանք ընդունեն Ավետարանի խոսքը։ Բայց ես իմ արդար կյանքով, եթե ես ապրեմ արդարությամբ Քրիստոսի ողորմությունով, ես իմ անձը կփրկեմ։ Ես իմ կյանքից եմ ասում, մեկ օրինակ եմ ուզում բերել, որ մարդիկ Հայաստանում ունեն սուրբեր, որի անունը կոչվում է Սուրբ Հովհաննես, Սուրբ Մայրամ Աստվածածին, Սուրբ Նարեկ եւ այլ անուններ։ Եվ գնում են այնտեղ երկրպագություն են անում, մոմ են վարում։ Եվ արտարանում են, և իրենց հույսը կապում են այդ սուրբերի հետ։ Սիրելիներ, սա կարելի ասել մոլորություն է, ոչ մայրամով ունեք փրկություն, Քրիստոսի մայրն է, ոչ էլ մյուս անուններով, որոնք որ սուրբ են կոչվում, թեկուզ և մեր Հայաստանի սուրբերը, Նարեկածին, Տատևածին, Եզնիկ Կողբածին, եթե մեկը ինչ-որ մոդուր է սարքե և անուն դրել է Նարեկածի կամ Եզնիկ Կողբածի, ինչքան էլ ուզում ես գնա այդ մոդուրի մեջ մոմ վարի, երկրպագություն էրա, դու չես փրկվի։ Մենք սուրբերին հարգում ենք, բայց նրանցով չէ փրկությունը։ Սիրելիներ, միայն փրկիչը Քրիստոսն է, որովհետև նրան է տրված իշխանություն երկնքում և երկրի վրա մարդոց մեջ, որ կարող լինենք փրկվել, որը գրված է Գործ Կարաքելոց 4:12-ում։ Միակ անունն է երկրի վրա, որով կարող ենք փրկվել բոլորս։ Տարբեր կրոններ կան երկրի վրա, մարդու անուններով, որ մարդիկ խաբված են և երկրպագում են, անգամ իրենց կյանքն են տալիս, չեն խնայում իրենց կյանքը, աննպատակ իրենց պաշտմունքը շարունակում են, բայց չգիտեն, որ նրանք չարություն են անում։ Նրանք թողել են ստեղծողին և պաշտում են ստեղծվածներին։ Ուրեմն մեկի հետ խոսում էի, ինչ ասացի հնարավոր չեղավ նրան, չի ընդունում։ Ես նրան ասում եմ, որ ինչքան էլ ուզում ես երբ սուրբ անունին երկրպագություն էրա պաշտե, դա օգուտ չունի, քեզի փրկություն չի տանելու։ Նա չհամոզվեց։ Ուրեմն այդ ազնվորությունը ինձի սուրբ էր կոչում։ Եկել էր մեր հարևանին էր ասել, կոմբինատ, իրեն հայրը շատ վատ հիվանդություն ուներ, ձվերի հեռակ էր։ Ամեն մեծուն ջայլամի հավգիտի չափ էր, պես ուռած ու անդադար գոռում էր։ Ամիսներ շարունակ գոռում էր, մորֆի էր սրսկում, բայց ոչ մի արդյունք չէր տալիս։ Մեկը մյուսով հարցում անելով քաղաքի մեջ իմացել էին իմ անունը։ Իրիկվա պահին են մութ ժամանակներն էր, որ լույս չկար, երկրաշարժից հետո։
եկել էր մեկը ասել էր որ կոմբինատ է ապրում, կոմբինատ գրածել էր միաս կոմբինատ, այնտեղից հետ էր վերադարձել հարցնելով իմ անունը, եկե ասել էր կոմբինատից մի աստանովկա վար, մենք այնտեղ ենք ապրում Դոմինգներում, երկրաշարժից հետո։ Մեր հարևան ուրեմն մեկը կար կոմբինատից ապրող, դրան էին մոտեցել, դուրսն էր եղել, ասել են մենք ուզում ենք Սուրբ Արտուշին տեսնենք։ Մատը զարմացել էր, Սուրբ Արտուշ, Արտուշ ստեղ կա, բայց հավատացյալ է, կարող է Սուրբ է, ես խաբար չեմ։ Բայց բարի մարդ է, լավ մարդ է, իրանց ընտանիքով, համեստ, շնորհքով, երևի Արտուշի համար է, ցույց է տվել մեր Դոմինգը։ Եկավ այդ ազնվորությունը, ասաց բարև ձեզ, ես եսին ճեսիշն եմ, մոր անցած ժամանակ է, չեմ մորացել եմ նա անունը, ասաց Սուրբ Արտուշ, խնդրում եմ, երբ որ ասաց Սուրբ Արտուշ, ես չփոթվեցի, թեպետ անունը լավ էր, բայց ես սրբությունից բավականին հեռու մարդ էի, ես զարմացա, որ ինձ կոչում են Սուրբ Արտուշ, վերջը, ես ենքան էի շփոթվել, որ նա պատմածը էլ չի հասկանում, չի կարողանում մտածել, որովհետև հաղթեն շփոթված էի։ Ես խնդրեցի, ասացի նորից կրկնեք, միտքս զբաղված էր, նորից կրկնեց։ Ասաց ես եկա քեզի մոտ հազիվ եմ գտե, բայց խնդրում եմ իմ հայրս Մահամերդ հիվանդ է, ուզում ենք մեռնի, որովհետև ճիշտ է սիրում ենք մեր հորը, բայց շատ դժվարին պարագայի մեջ է, առելի է նա վիճակը, նա չի քնում, ամբողջ սուտկեն, գիշեր ցերեկ գոռում է անտատ, անգամ մորֆին էլ չի օգնում։ Խնդրում եմ, գաս աղոտ կանես նրա համար, գիտեմ, որ քու աղոտածը աղոտած է։ Այսինքն այդ մարդը ինձի դայել էր Բաղամի Մարգարեի տեղը։ Նույն խոսքը, երբ որ ես կարտացել եմ, որ գրված է թվոց 23-րդ գլուխ, Բաղը, որ Իսրայել ժողովրդի համար իմացավ, որ գալիս է տարածքով ասնելու է եւ իրեն դեմ հանդիպակաց բոլոր թակավորությունները կործանելով գալիս է իրեն վախեցավ եւ կանչեց իրեն զորքի միջից հազարապետներին եւ ուղարկեց Բաղամի Մարգարեին շատ նվերներով գնացեք Բաղամին ասեք կայես ազգին անիծե որովհետեւ ես գիտեմ որ նրա անեսքը նրա օրհնություն է Ես այդ ժամանակ, երբ որ նա ասաց ինձ, ես շփոթված էի։ Բայց ես նրան բացատրեցի։ Ինձի, ես հասկացա իրեն խոսքից, որ ինձի էր երկրպագում։ Ես ասացի, աղբերս, մենք մարդ ենք, մեղքով ծնված, Քրիստոսի այրնով արտարացած, Աստծո սիրով ազատագրված, մեղքի թողություն ենք ստացել բոլորս, եւ բոլորս նույն մարդն ենք, եւ եթե դուք էլ ընդունեք, դուք էլ մեղքերի թողություն կստանաք, դուք էլ ազատագրում կունենաք։ Նա ասաց, որ մենք սուրբ ունենք, մեր հույսը դայել ենք սուրբի վրա, եւ այդպես մենք աղոթք ենք անում։ Ես իրեն բացատրեցի։ Վաղը մյուս օր, երբ որ ես էլ մեռնեմ, Աստված էլ ինձի հետ հրաշներ, երևելի հրաշներ կատարի իմ մայից հետո մի հատ մոդուր սարքեն ու անուն դրեն Սուրբ Արտուշի մոդուր։ Մարդիկ կան երկրպագություն են ինձի, կսեմ իշկան կույր են մարդիկ, չեն հասկանում որ Արտուշը հազիվ իրեն կաշին փրկեց, իրեն անձը փրկելու Քրիստոսի առատ ողորմությունով, ում կարող է փրկել, մարդիկ էդաշճանի կուրությամբ են գնացել, կուրությամբ են զարգված։
Սիրելի քույրեր, եղբայրներ, ճիշտ է, ես գնացի այնտեղ, ավետարան վկայեցի, աղոտ կարեցինք, աղոտքից հետո սիրելիներ, ես զգացի, որ մեկ ձեռք է մնում իմ գրբանս, աշկերս արդեն վերջն էր, հայմերը ասել ենք, մնացել էր երկու, երևի արդեն Հավիդյանս Հավիդենից ամեն պետք է ասենք ձեռքը մտավ գրբանս, ես էլ դարա նայեցի այդ երիտասարդներ, գումար էր դրել իմ գրբանս, 1000 դրամ, ասացի եղբայրս, մենք քահանա չենք, մենք Աստծո խոսքը տարածողներն ենք, վերցրա այդ գումարը, կծախսես, որովհետև շատ դժվարություններ ես տեսել, հիվանդ մարդու պահելը շատ դժվար է, ասաց քիչ է ոչինչ, խնդրեմ կվերցրա, բան, ասեցի ոչ։ Սիրելիներ, մենք եկանք և հաջորդ օրը մահացավ։ Դա ոչ թե մեր հրաշն է, դա Աստծո հրաշն է։ Թեպետ մենք ավետարան խոսացինք, ավետարանը խոսալուց հետո մոտավորապես ժամից ավելի խոսացինք, բայց ինքը չէր կարողանում կենտրոնանալ, որոշ տեղեր կենտրոնացավ ապաշխարությունից խոսացի, որ մարդը զղջա ապաշխարե դարձի գա, միգուցե նա փրկվավ, փրկությունը Աստծո ձեռքերի մեջ է, վերջի մոմենտը իրեն սիրտը տվեց Աստծուն եւ փրկվավ եւ մահացավ։ Ըստերուց նպատակը այն է, սիրելիներ, ոչ թե մարդկանց երկրպագեք, անուններին երկրպագեք, հապա կենտանի Աստծուն երկրպագեք, միայն նա է արժանի երկրպագության փառաբանության, թող Տերը փառավորվի։ Սաղմոս 90-ի 8-ում գրված է, մեր անօրենությունները քո առջև եւ մեր ծածուկ մեղքերը քո երեսիդ առջև դրեցիր։ Մենք ինչ է գուզե անենք, ինչպես էլ ապրենք, սիրելիներ, մենք մեղքի եւ անօրենության մեջ թաթախված ենք։ Միայն ազատագրում կունենանք այն ժամանակ, երբ որ մեր սիրտը կոտրենք Աստծո առաջ եւ խնդրենք Տեր ողորմե մեզի։ Հասկացեք, ամենամեծ մեղքը Աստծո անվանը չավադալն է, Աստծո գոհությանը չավադալն է։ Մարդկանց միտքը սատանան կուրացրել է, որ մայից հետո ինչ կենտանություն, միթե ոսկորը կարող է մարմին կազմել եւ անգամ Թովմասն էլ, որ առաքյալներից մեկն էր, որ Քրիստոսը քանի անգամ խոսել էր աշակերտների հետ, Պետրոսի, Հովանեսի, բոլոր աշակերտների հետ խոսել էր, Պետրոսը, Հովանես եւ Հակոբոսը Աստծո կողմից, այսինքն Քրիստոսի կողմից ամենա առանձնացված հոգևորներն էին, որովհետև ուր որ գնում էր ամենագլխավոր տեղը երեկին էր տանում։ Անգամ երեկն էլ, երբ որ Քրիստոսը մեռավ դրեցին գերեզման, Մեկշաբթի օրը, երբ որ գնացին կիները այնտեղ խումբ ծխելու, գնացին տեսան գերեզմանի դուռը, քարը գլորված է։ Մտան տեսան, որ չկար այնտեղ Քրիստոսը։ Եվ եկան աշակերտներին պատմեցին, աշակերտները չավատալով վազեցին գերեզման, նրանք անավատության մեջ էին։ Սիրելիներ, ինչ մնաց այն մարդիկ, որոնք լսած չեն Աստծո խոսքը, Պետրոսը, Հովանես եւ մնացած աշակերտները 3 տարի ու կես հրաշներ տեսան Քրիստոսի կողմանը, մեռելը անգամ կենտանացավ, 38 տարվա անտամալուծը անգամ բժշվեց, կուզը վերացավ, շիտակ քայլեց, չորացած ձեռքը երգեցավ եւ նորմալ դարավ, Հայրոսի աղջիկը կենտանացավ, Հարուրապետի ծառան բժշվավ,
Ղազարոսը հոտած կենտանացավ, հարություն առավ, շատ նշաններ հրաշներ տեսան, բայց նրանք դերևս անավադության մեջ էին։ Թոմասն ասում էր, մինչև ես մատս չտանեմ նրա այդ բևերները, որտեղ խոցել էին նրան, գամել էին, մինչև ես չտեսնեմ այդ սպիները, ես չեմ հավատա։ Եվ Քրիստոսը հայտնվեց այնտեղ, որ դուռը գոց էր, պատուհանները փակ։ Եվ Թոմասին ասաց, Թոմաս Եկուրոս, քու ձերքդ պե մատդ խոտե իմ կողս, տես որ ես եմ, իմ ձերքերս նայե, նշանները նայե, որ ես եմ, մի լինիր անհավատ, լեղիր հավատացյալ։ Սիրելիներ, նույն անհավատությունը սատանան բոլորի մեջ է տարածել, եւ մարդիկ այսպես անհավատության մեջ խարխապում են, որ մարդը ասում է, մերելը կարող է կենտանանալ, այո, կարող է կենտանանալ։ Սիրելիներ, Երեմիա մարգարեության 23-24-ում գրված է. կրնամ մեկը ծածուկ տեղը պահվել ու ասել մեզի ով տեսավ։ Քու անավատության պատճառով դու չես կարող արտարանալ, չես կարող ասել, որ իմ մեջ հավատ չկար, իմ մեջ չես տրե հավատ Աստված։ Սիրելիներ, հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից է։ Զարմանալին գիտեք որն է, որ Ֆրանկի հոգեբանությունը բոլոր մարդկանց մեջ տարածված է, ճիշտ է, մենք ասում ենք ֆրանկ բառը, բայց այդ ֆրանկ բառը ոչ թե միայն ֆրանկներին է վերաբերվում, հապա բոլոր հայությանը։ Մենք բոլորս են նույն հոգեբանությունը ունենք։ Ասում ենք, մինչև չտեսնենք չենք հավատա։ Եվ աշակերտներն են նույնը ասեցին, ում աշակերտներն է ֆրանկ չեն։ Մենք հասկանանք ճիշտը, սիրելիներ, որ այդ անավատության միտքը սատանան դրել է մարդկանց մեջ, նա է տես նոր հավատացիր։ Բայց Հիսուս ասաց, երանի են նրանց, ովքեր չեն տես և հավատում են, ալելույա, փառք Տիրոջը։ Երեմիա 17:9-10 գրված է, ես Տերը սրտերը կքննեմ, երիկամները կփորձեմ, ամեն մարդու իր արածի հանելու, ես Տերը սրտերը կքննեմ և երիկամները կփորձեմ։ Չկա որևիցե բան, որ Աստծո երեսին չերևնա։ Սաղմոս 33:15 Անոնց սրտերը հավասարապես ինքը ստեղծեց և անոնց բոլոր ըրազները կիմանա։ Ինքն է ստեղծել մեր սրտերը հավասարապես և Աստված գիտե մեր բոլորի մտածմունքը։ Սիրելիներ, աղաչում եմ ձեզի, մենք քանի որ հասկացել ենք Աստծո պատգամը, Աստծո ճշմարտությունը եւ այդ ճշմարտության մեջ հարատևելով ամեն օր մեր անձերն ենք ընծայում, որպեսզի մենք ապրենք եւ ապրելով մեր մեջ լսվի հավատքը օր փոփոխության ենթարկվելով գնանք կատարյալ սուրբ ամբից անարատ կանգնելու, սուրբ հոգու ձեռքով Աստծո առաջ։ Մի թողեք, մի ձգեք ձեզ այն վստահությունը, որ մեծ վասկի հատուցում ունի։ Ձեզի պետք է համբերություն, որպեսզի Աստծո կամքը անելով խոստումները վայելեք։ Եբրայեցիս 10:35 Սիրելիներ, հավատացեք,
Ինչպես Քրիստոսն է ասում, սրտերը չխռովի, Աստծուն հավատացեք, ինձ էլ հավատացեք, որ իմ հորս տունը շատ բնակարաններ կան։ Ես պետք է գնամ ձեզի տեղ պատրաստեմ, նորեն պիտի գամ, որտեղ ես եմ, այնտեղ է դուք պետք է լինեք։ Սա ճշմարիտ խոսքն է, Ավետարանի ճշմարիտ զուլալ եւ մաքուր զտված խոսք է, հավատացեք այս խոսքին։ Ժողովուրդ 12-րդ գլուխ 13-14 խոսք։ Այս խոսքերի վերջը լսեք, Աստուծմե վախեցեք եւ անոր պատվիրանները պահեցեք։ Վասնզի մարդու բոլոր պարտականությունը սա է։ Քանզի Աստված ամեն գործ, ամեն գաղտնի բաների հետ դադաստանի է բերելու։ Հետևաբար ինչ է պետք մեզի անել։ Ես նորից եմ ասում Եբրայեցիս 3:7, երբ որ դու Աստծո ձայնը լսում ես, քո սիրտը մի խստացրա։ Հովանու Ավետարան 3:36, այն որ Աստծուն կհավատա, հավիտենական կյանք ունի։ Այն որ Աստծուն չի հավատա, կյանք պիտի չտեսնե։ Այս համարը մեզի ցույց է տալիս, որ մենք անհավատությունից փոխվենք դարձի գանք։ Ինչն է պատճառը հանդիսանում կուրության, որ մարդիկ կան Քրիստոսին։ Մարդու եսը, մարդու կամքը, մարդու միտքը եւ մարմնի ցանկությունները, մարդու սիրտը փակել է հակառակորդ սատանան, որպեսզի Ավետարանի լույսը չծագի նրա սրտի մեջ։ Եվ Աստված հոգ է տանում յուրաքանչյուր մարդուն եւ ասելու է եւ ասել է եւ կասի բոլոր յուրաքանչյուր լսածներին, որոնք որ լսում են Աստծո խոսքը։ Քրիստոսը աշակերտներին կանչեց եւ աշակերտներին մեկտեղ շրջում էր ամբողջ Պաղեստինի տարածքով, որը գրված է Մարգոս Ավետարան 8-րդ գլուխ 34-35 խոսք։ Երբ որ Քրիստոսը կխոսեր, շատերը նրան հավատացին։ Նա աշակերտներին եւ ժողովրդին, որոնք լսում էին, ասաց. Ով որ գուզե իմ ետևեն գալ, թող իր անձը ուրանա, խաչը վերցնե ամեն օր եւ իմ ետևեն գա։ Այն որ գուզե իր կյանքը ապրեցնել, պիտի կորցնե, այլ որ ինձի համար իր կյանքը կկորցնե, իր անձը կկորցնե, պիտի ապրեցնե։ Սա նախապայմանն է, սիրելիներ, յուրաքանչյուր մեկից գալու Քրիստոսին, մենք բոլորս էլ հավատացյալներ եսի նկատի ունեմ, որ մենք եկել ենք Աստծուն, այս խոսքի իման վրա ենք եկել, եւ այն խոսքը, որ ես ասացի, Հովանու 3:16, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իրեն միածին որդին տվեց, որպեսզի նրան հավատացողը չկորչի, ունենա հավիտենական կյանք։ Սերը մեզի ստիպեց, որ մենք ընդունենք Աստծուն որպես մեր Տերն ու Թագավորը։ Դրա համար էլ աշակերտները Աստծո սիրով օժտված գնում էին Քրիստոսի հետևից։ Քրիստոսը շատ բաներ էլ ասաց, եւ որ աշակերտները ոչ թե միայն 12 աշակերտները,
Այնտեղ կային էլի աշակերտներ 72 աշակերտներ կային, էվելի կային աշակերտներ, որ Քրիստոսը խոսած շատերը տրտմեցին, գայթակղվեցին, հուսահատվեցին։ Պետրոս սապտեր խիստ են այդ խոսքերը, ով կարող է փրկվել, ասաց Պետրոս, եթե ուզում ես դու գնա, դուք գնացեք։ Եվ Պետրոսը ասաց համարձակ, Տեր ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Մենք ուր կարող ենք գնալ, սիրելի քույրեր, եղբայրներ, որովհետև Քրիստոսի մոտ է հավիտենական կյանքի խոսքերը։ Ով որ Քրիստոսին ունի կյանք ունի, ով Քրիստոսին չունի կյանք չունի։ Մենք ուրախանում ենք Քրիստոսով, որ մեր հայացքը ուղղել ենք Աստծուն փրկության համար, որ մենք հավիտենական փրկություն ստանանք Հիսուս Քրիստոսի Գողգոթայի խաչի վրա թափած իր արյունովը, որպես անբիծ եւ անարատ քարիմը։ Ուրեմն եղբայրներ, քանի որ այս ամենը հասկանում ենք, այս բաները մենք ըմբռնում ենք, ապա ուրեմն պարտական ենք ոչ թե մարմնին մարմնավորապես ապրելու, եթե մարմնավորապես ապրենք պետք է մեռնենք, բայց եթե հոգիով մարմնի գործերը սպանենք պիտի ապրենք, փառք Տիրոջը սիրելիներ։ Մեղքերը եւ անօրենությունները մեզի արգելք են Աստծո առաջ կանգնելու։ Աստված կասի մեզի, գնացեք հավիտենական կորուստ, տանջանք, որովհետև նույնիսկ եմ կրկնում, ինձի հավատացողը հավիտենական կյանք ունի, այսինքն չհավատացին մենք, դրա համար պատասխանը լինելու է ոչ, գնացեք հավիտենական ցենտրած ճանապարհը, որ դուք խստացրեցիք ձեր պարանոցը եւ ստացաք դժոխքի տանջանքի արտոնագիր մնելու տանջվելու հավիտյանս հավիտենից։ Ինչն է մարդու կործանման տանող ճանապարհը։ Շատ բաներ կան, որ հավատացյալներն չգիտեն։ Իհարկե, ես նկատի չունեմ հասունացած հավատացյալներին, տգար հավատացյալների համար է խոսքը, որը գրված է Եզեկիելի 16:49, Սոդոմի անօրենությունը այս է, ինչն է Սոդոմի մեղքն ու անօրենությունը, հպարտություն, հացի կշտություն եւ անհոգ հանգստություն։ Ինչ է կարծում հավատացյալների, տգար հավատացյալների մեծամասնությունը, տգար հավատացյալներ ասում եմ, նրանք, որոնք դեռևս սրբությունը ճաշակած չեն։ Նրանք բոլորն է գտնվում են դրա մեջ։ Նույնիսկ եմ կարդում, Սոդոմի անօրենությունները այս է, անիկա իր աղջիկներովը, հպարտություն, հացի կշտություն, անօգ հանգստություն ունեցակ։ Այսինքն հպարտությունը մարդուն խանգարում է մոտենալ Աստծուն, մարդը մտածում է իրեն որովայնի համար միայն կերակրե բազմատեսակ սնունդով հագեցած կերակուրներով։ Միայն մտածում է ուտելու համար, իրեն քաղաքականությունը ոչ թե երկինքն է, հապա իրենց որովայնի կերակուրը։ Եվ անհոգ հանգստություն, այսինքն նրանք հավատքի մեջ քնած մարդիկ են, որոնք կարող են քնել 12, 13, 15 ժամ անգամ։
Սիրելիներ, ֆիզիկական մարմնին շատ ուշադրություն մի դարձրեք։ Առավոտյան կանուխ գիշերը ելեք, առավոտյան կանուխ ելեք, աղոտ կարեք Տիրոջը, Տիրոջ երեսը փնտրեք։ Որտեղ Աստծո խոսքում գրված է այն որ կանուխ կերնի զիսկը փնտրե, ես նրան պիտի երևնամ, կանուխ գիտեք ինչ է նշանակում, այսինքն անհոգ հանգստությունը դա այն է որ մենք քնում ենք, անհոգ ենք հավատքի մեջ, մենք չենք էլ հասկանում որ Աստծո առաջ չարություն ենք անում, որ միայն հացի ու որովայնի համար ենք մտածում եւ մեր մարմնի բարեկեցիկ պայմանների համար, սա սարսափելի մեղք է։ Ուրեմն առաջին աղոթքից ասենք, որը սիրելիներ մարդու բանավոր պաշտոնն է, որ աղոթք կանի, կարդա Ավետարանի խոսքը, եկեղեցի հաճախի, ծառայություն անի եւ մտածի ոչ թե իրեն համար։ Մենք մտածենք Ավետարանի խոսքում գրված է ինչ որ գուզես մարդիկ քեզի անեն, դու արա։ Սա է ճշմարտությունը, սա է Աստծո կամքը։ Քրիստոսը իրեն մարմնի հաճույքը չփնտրեց, սիրելիներ, նա ոչ տեղ ուներ, ոչ բարձ ուներ, ոչ վերմակ ուներ։ Նա Գեթսեմանի պարտեզի մեջ քարը գլխի տակ դրած անգամ չէր քնում։ Դե ֆիզիկական մարմինը քնելու պետք ունի, եթե քիչ էլ քնում էր, ուրեմն քար էր գլխի տակը, ոչ է վերմակ ուներ։ Պատմուջաններ, ինչ որ պատմուջանը կար վրեն գծած, այդպես է քնում էր։ Սիրելիներ, որտեղ ենք մենք քնում, որտեղ ենք մենք լողանում, որտեղ ենք մենք հանգստանում, ինչով ենք կերակրում մեր անձը, ինչի համար ենք մենք մտածում ամեն օր։ Եվ ինչն է մեր կարևորը սրտի մեջ զբաղեցնում հավատքը, թե բարեկեցիկ պայմանները։ Սիրելիներ, եթե դարձի չգանք, չնվանվենք մանուկ երեխայի, չենք մնի երկնքի առկայությունը, անկեղծ պետք է լինենք։ Անկեղծ մեր հայացքը պետք է ուղենք Աստծուն, փնտրենք միայն նրա երեսը, որովհետև սիրելիներ, այդպես է ասում Աստված։ Դուք պետք է նայեք յուրաքանչյուրս, պետք է նայենք մեզի, եթե մենք թերացել ենք, եթե մենք վրիպել ենք, եթե մենք շրջանցել ենք Ավետարանի խոսքը, մարդկանց հետ այդպիսի վերաբերմունք, կոշտ վերաբերմունք ենք ցուցաբերել, մենք պետք է գնանք, հաշտվենք, ինչպես գրված է Մատթեոս 5:23, եթե ընծատ կբերես սեղանի վրա, միտքդ կա, որ եղբայրդ քու դեմ բանում ունի, դու գնա եղբորդ հետ հաշտվի, ետքը եկուր քու ընծատ մատուցանե, քու հայրդ որ ծածուկ տեղը նստած է, քեզի հայտնապես պետք է հատուցանե, կստե զորաստերը։ Հայտնության 2:5 միտ պեշ, որտեղից վայր ընկար, հետ տարիր գնա ապաշխարե, եթե ոչ ես սուդով գուկամ, աշտանակը տեղից պետք է շարժեմ, կսե զորաստերը, Հայտնության 2:5 3:2 նույն հայտնության ասում է արթուն կեցեք, սատանան կներեք, արթուն կեցեք, հաստատեք արած բաները, որոնք մեռնելու վրա են, այսինքն ինչ կա մեր մեջ, որը մեզի մահվան է տանում, արթուն կեցեք, հաստատեք, որը մահվան վրա են, հաստատեք, այսինքն ոտքի կանգնեք հավատքի մեջ, որովհետև ժամանակը լրացած է, Աստծո թագավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք եւ Ավետարանին հավատացեք։ Մարգոս 1:15 Թող Տերը փառավորվի, սիրելիներ,
Տերը զորացնե մեր հավատքը, մեր վստահությունը իր վրա, որ մենք մեր հայացք ուղղենք Աստծուն, փնտրենք երկինքի առկայությունը, սիրելիներ։ Ես երկրորդ մասում կշարունակեմ այս թեման, շատ կարևոր թեմա է, ինչպես երբ որ դուք լսեք, սիրելիներ, ինձ շատ է ուզել եւ Աստված խոսել է իմ սրտի հետ այս թեմայի շուրջ, եւ ինչ որ Աստված խոսել է իմ սրտի մեջ, եւ այն բոլոր թեմաները, որ ես համացանցում ունեմ, սիրելիներ, դա Աստծո լիարժեք հայտնությունն է, սիրելիներ, որ ես ձեզի հետ կիսվում եմ։ Թող Տերը փառավորվի, մեծարվի Հավիտյանս Հավիտենից։ Ամեն։